Սոկոլ Մեդիա Գրուպը ներկայացնում է։ Ուկրաինայի ազգային խոհանոցը անտարբեր չի թողնում ոչ մեկի։ Ուտեստների յուրահատուկ համնոհոտը լավագույնս բնութագրում են ազգային հյուրընկալությունը։ Դժվար է պատկերացնել ուկրաինական խոհանոցը առանց ազգային բորշի, որի առանձնահատկություններն ու պատրաստման եղանակը բացահայտենք Հայաստանում Ուկրաինայի Հանրապետության դեսպանության ժամանակավոր հավատարմատար Վադիմ Բիխուլյայի հետ։ Բարի ախորժակ աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության և Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։